Ալբանացի Ռոբերտ Քոչարյանը սպառնում է, թե «bashut-ով գալիս ես պատասխան տալու ժամանակը, իմացիր պատասխան տալու ես դու, թե այդ ինչպես ստացվեց, որ Քրիստինա Վարդանյանի կարևոր գրառումը, Քրիստինա Վարդանյանը իր Facebook-յան էջում գրում է»։ Ալբանացի Ռոբերտ Քոչարյանը նույն ինքը private rob-ը սպառնում է, թե «շուտով գալիս ես պատասխան տալու ժամանակը, ինչի համար պատասխան տալու ռորո, պատասխան տալու ես դու» թե այդինչպես դարար ԱՀ հերոս አልբանացին դարավ Հայաստանի Հանրապետության նախագահ ինչու սپانացիր Վազգեն Սարգսյանին եւ Կարեն Դեմիրճանին որ կախարդանքով турկական սվիտը դարավ բրենդային հագուստ ինչի հաշվին է աֆրիկայի սաֆարիներում առյուծի որսարել ինչպես ստացվեց որ հաղթանակաց ՀՀ-ից մասայական արտագաղտս սկսեց Ինչպես տացվեց, որ ռազմավարական նշանակության օբյեկտները գրոշներով ծախվեցին ռուսներին, ինչու տերորիստ դաշնակները կրկին ակտիվացան, ինչու Մարտի 1-ին բանակը հանեցի ժողովրդի դեմ։ Պատասխանես տալու Ղարաբաղը ծախելու համար հազարավոր մարդկանց սննկացնելու ճակատագրերը խեղաթյուրելու, մանկությունը կորցանելու, հայրենի հողից հեռանալու ծայրահեղ աղքատության հասցնելու համար։ Պատասխանես տալու ոչ միայն դու, այլ նաև քո բոլոր ծերունները մի բան լավ իմացի։ Երանի ես տալու, որ օր առաջ դատարանը քեզ փակի, քանի որ պատաս հետևից አልբանացի հայ ժողովուրդն ա գալու ворթեկորույց ծնողներն են գալու ոչ մի վարքյան քես անիցալ չա դաթարող ժողովուրդն ա գալու ղուրբան լինես մեր վարչապետին որ ուզում ա օրենքով քես դատի թե չէ 4 տարի առաջ ժողովուրդը քոկհդ կմաշացներ չնայած ուրա քես քոկ իզմիրլյան ականջատ կանչի Թուրքիայի քաղաքացիները անցան արաքս գետը ապորինի հաթել հհ պետական սահմանը գործերը դատարանում են Հուսեյն Ելդերմը եւ Աթիլլա Չիչեկը 2021 թվականի օգոստոսի 16-ին անցել են Արաքսգետն ու Ապորինի հաթել ՀՀ պահպանվող պետական սահմանը։ Նրանք իրենց հետ տեղափոխել են երկու ինքնաճիքեր՝ մեկը տրճանակ 318 փամփուշտ եւ 4 հատ նռնակ։ Այս մասին իրավաբանկետ.net-ը տեղեկանում է DataLex տվյալական տեղեկատվական համակարգից Գործը դատարանը ցտածել 2021 թվականի հոկտեմբերի 10-ին եւ մակագրվել Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշիյանին։ Հուսեյն դերմին եւ աթիլա չիչեկին եղած ռանգի առաջադրվել հհ քրեական օրենսգրքի 235-րդ հոդված 2-րդ մասի ապորինի կերպով զենք ռազմամթերք պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելը իրացնելը պահելը փոխադրելը կամ գրելը որը կատարվել են մի խումբ անձանց կազմից նախնական համաձայնությամբ 235.1 հոդվածի 2-րդ մասի առաջին կետի եվրասիական տնտեսական միության մաքսային սահմանով կամ հայաստանի հանրապետության պետական սահմանով խիստ ներգործող թունավոր պայթուցիկ ռադիոակտիվ նյութերի առաջ գaitman աղբյուրների միջուկային նյութերի հrazeni կամ նրա բաղկացուցիչ մասերի բացի ողորկափող, որsourceFolderական հrazenից եւ դրա փամփուշտներից պայթուցիկ սարքերի ռազմամթերքի զանգվածային ոչնչացման զենքի, դրա տեղափոխման միջոցների, այլ զինամթերքի ռազմական տեխնիկայի զանգվածային ոչնչացման զենք կամ դրա փոխադրման հրթիռային համակարգեր ստեղծելու համար օգտագործվող այլ նյութերի կամ սարքավորումների միջուկային քիմիական, կենսաբանական կամ զանգվածային ոչնչացման այլ զենքի կամ երկայկի նշանակության ապրանքների մաքսանայնացումը աղչապերից ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության հաստատած ցանկում ընդգրկված ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների կամ մշակութային արժեքների մաքսանայնացումը, որը կատարվել է խոշոր çapերով, որը կատարվել են Միխումբանցանց կողմից, նախնական համաձայնությամբ։ 329-րդ հոդվի 2-րդ մասի պետական սահման նապորինի հատելը, որը կատարվել է Միխումբանցանց կողմից կամ նախնական համաձայնությամբ կամ կազմակերպված խմբի կողմից կամ բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով հատկանիշներով։ Նրանց նկատմ չոցը ընterվել կանանավորումը նմանատիպ դեպքեր տեղի ունեցել 2021 թվականի հունիսի 21-ին ժամը 29:05-ի 20, սահմաններում Թուրքիայի Հանրապետության քաղաքացի ելմաս Էրգինը շրջանցելով ՀՀ սահմանային անցակետը հետի յոթան անցնելով հայ-թուրքական սահմանով հասավ Արաքսգետը հաղթահարելով ինժեներատեխնիկական պատնեշը ապորինի առանց համանված փաստաթղթերի եւ պաշտաշ թույլատվության հաթելը ՀՀ պահպանող պետական սահմանը նաբրնովալի ՀՀ-յում րադանվա տանցուչան դաշնային ծառայության սահմանապահների կողմից գործ նստացվել 2021 թվականի հուլիսի 13-ին եւ մակագրվել է Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ադամյանին նրան մեղադրянքի առաջադրվել հհ քրեական օրենսգրքի 329-րդ հոդվացի առաջին հատկանիշներով առանց ճահմանած փաստաթղթերի կամ առանց պատշաճ թույլտվության Հայաստանի Հանրապետության պահպանող պետական սահմանը հատելը ելմաս Էրգինի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը մեղադրյալական yezrakatsutyunum նշվում է որ նա նախկինում եւս դատվածություն է ունեցել ծանոցում Եթե ջրի հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ, ՀՀ քրեական դատաբարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օզգեն ժողովի հարգարժան նախագահություն, Օզգերի հարգելի գործընկերներ։ Պատերազմի ավարտից հետո մեր պետության ապակայի հերանակարների եւ սпасվող քայլերի հաջորդականության մասին տարաբնույթ քննարկումներ են ցավալվում բազմատեսակ հարթակներում։ Ներկայիս աշխարհակայական դինամիկ, վտանգավոր զարգացումների պայմաններում մեր պետությունը չի կարող դիմակայել առանց ռազմավարական գործընկերների եւ հարեւան պետությունների հետ հստակ կառնակարգված հարաբերություններ ձեռք բերելու։ Ակնհայտ է, որ դարեր շարունակ Կայսրական նկարտումներ ունեցած պետության գենետիկ հիշողությունը ժամանակ առ ժամանակ հարմար միջավայր ստեղծելուն պես գլուխ է բարձացնում, սակայն մեծ համար կարևորը նման դեպքերում արժանի դիմアドրություն կազմակերպելը։ Գտրուկ փոփոխվող քաղական ිරողություններում առաժեշտ ճկունություն ցուցաբերել ու հասկանալ, որ պատմության անվերջ շրջապտույտը մեզ բացարիք հնարավորությունը տվել ունենալ անկախություն եւ ինքնիշխանություն որը ցանկացած գնով պահպանելը պետք է լինի յուրաքանչյուրիս ամենօրյա աշխատանքն ու առաքելությունը։ Արցախյան առաջին ապատերազմը բախտորոշ էր Հայաստանի համար, քանի որ այն դարձավ մեր պետության ապագայի ու լինելույցի երաշխիքը։ Իսկ 2020 թվականի պատերազմը հիրավի մեզ պատճառեց անդառնալի մարզային կորուստներ, որոնց ցավը բոլորիս է պատկանում, սակայն ավելի տվեց տավեց հնարավորություն ապրելու, ստեղծելու, արարելու, վերարժևորելու կյանքն ու ժամանակը։ Այժմ մեր խնդիրն է Կովկասի տարածաշրջանի հիմնական խաղացողների քայլերը հասկանալ, դրանք վերլուծել, լինելով իրապես զերծ մնալ կործանարար մեծամտությունից, ավելորդ հուզականությունից եւ թերեւս այս պահին ան հիմն ինքն ինքնավ, ինքնավստահութից։ Տվական խաղության հասնելու համար անխուսափելի է հարևանների հետ կոմունիկացիոն գործընթացի սկսումը, որքան էլ բարդվաս լինելու հնգամանքը մեզ համար խոչընդոտներ է ստեղծելու։ Պետականության լիարժե դիակցումն ու դրա հարատեվության ապահովումը հավասարապես բոլորի սպարտականությունն ու պատասխանատվությունն է։ Մեր երկրի հարստությունն ու ամենարժեքավոր ռեսուրսները մարդը եւ ինտելեկտուալ ներուժն են։ Յուրաքանչյուր հայ լինի Հայաստանում թե դրա սահմաններից դուրս երկրի ծiroջ իրավունքով պիտի ցկտի ամրացնել մեր պետականության հիմքերը ծառայցնել իր գիտելիքները կարողությունները եւ ունակությունները իշա սեփական երկրի բարգավաճման ու ոզորոշման Անցյալի կատարվածից դասեր քաղելով մենք կկենտրոնանացնենք մեր ազգային գիտական ներուժը կփորձենք սկիզբ դնել տեղական մրցunak սպառազինության արդյունքը քանի որ այն մեզ համար կբացի նոր հեռանկարներ մեր գործընկերների հետ գեզավորի ամուր ռազմավարական եւ տնտեսական հարաբերություններ այս պահին պետք է զերծཔել երկիրը ներքին ցնցումներից եւ բացկտուններից Շեշտաննելով արտաքին հավասարակշռված քաղաքական ձևավորման ուկայունության ամրապնդման վրա։ Երկարատև խաղության հաստատման եւ պետության անվտանգության լիակատար ապահովման համար մեզ պետք է միասնականություն, սառը բանակականություն եւ խոհեմություն ցույցաբերել չմորանալով անցյալը։ Սա է առաջ շարժվելու եւ նշանակալի հաջողություններ գրանցելու ամենաարժանավետ ճանապարհը։ Դիլիթ Գալստյան